Միկրավորությամբ չզբաղվի։ Ազատություն ռադիոկայանից Արտակ Համբարձումյանը հարցնում է. Պարոն վարչապետ, համավարակի նահանջ դեռ չի նշմարվում, դրանով պայմանավորված արդեն 3 անգամ երկարաձգվել է արտակարգ դրության ռեժիմը։ Ձեր որոշ ընդդիմախոսներ պնդում են, որ դուք օգտագործում եք համավարակի այս բարդ ու արտակարգ դրության ռեժիմը քաղաքական հարցերի լուծման համար։ Մասնավորապես նշում են ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի դեմ քրեական հետապնդման իրականացումն ու սահմանադրական դատարանի ճգնաժամը խորհրդանում լուծելու նախաձեռնության արագ իրականացում այն պարագայում, երբ հավաքներն արգելված են ու մարդիկ չեն կարող փողոցում դժգոհություն արտահայտել։ Հայտնի է, որ խորհրդարանական ընդդիմությունը քննարկում է հավաքների ազատության սահմանափակման հարցով սահմանադրական դատարան դիմելու հնարավորությունը։ Գիտեք, իսկ ով է ասել, որ դուք ասիք, որ հավաքները սահմանափակված են, այո, հավաքները սահմանափակված են, եւ արտակարգ դրության ռեժիմի մասին օրենքով հավաքներ անցկացնել չի կարելի, բայց ով է ասել, որ այդ պոտենցիալ հավաքի մասնակիցները պիտի պարտադիր դժգոհություն արտահայտեին գործող կառավարությունից, իսկ ով է ասել, որ այդ պոտենցիալ հանրահավաքի 5 կամ 10 կամ 20 անգամ ավելի մեծ թվով կամ 100 անգամ ավելի մեծ թվով մասնակիցներ դժգոհություն չպետք է արտահայտեին որոշ կոռուպցիոներների գործունեության հետ կապված։ Իսկ ընդհանուր առմամբ կարծում եմ, սա պետք է հաշվի առնել, եւ կարծում եմ, քիչ չեն այն մարդիկ, պետք է շնորհակալ լինեն այն մարդիկ, ոմանք, որ Հայաստանում արտակարգ դրություն է և հավաքներ անելու հնարավորություն չկա, հակառակ դեպքում, օրինակ, կարծում եմ հեղափոխության կողմնակիցները առնվազն մի քանի դեպքերում զանգվածային հավաքներ կանցկացնեին և իրենց խոսքը կասեին մի շարք կոնկրետ դեպքերի անձանց և շրջանակների գործունեության կապակցությամբ։ Ես թույլ տվեք նաև արձանագրել, որ որոշ, այսպես ասած, այդ կարգի մեկնաբանություններ տվող շրջանակներ գերագնահատում են Հայաստանում հանրահավաքներ իրականացնելու իրենց ուժը, որովհետև եթե հանրահավաք ասելով նրանք նկատի ունեն սահմանափակ թվով մարդկանց 10,000 դրամով հրապարակ բերելը և նրանց հույսը դրա վրա է, ապա նրանց հույսերը շատ արագ կփլուզվեն արտակարգ դրության ժամանակ, թե դրա ավարտից հետո դա որևէ կապ չունի։ Իսկ հիմա մենք խնդիր ենք դրել, որ մարդիկ հնարավորինս քիչ վարակվեն, եւ եթե մենք այսօր դպրոց գիտական հաստատությունների բուհական համակարգի դպրոցների գործունեությունն ենք սահմանափակել եւ մնացած բազմաթիվ գործունեություն, կարծում եմ այդ մեկնաբանությունը տեղին չէ, եւ ելի ուզում եմ ասել, հնարավորության ի հայտ գալու իրավական հնարավորության պարագայում դեռ հարց է, ովքեր հեղափոխության կողմնակիցները, թե կառավարության հակառակորդները ավելի շուտ եւ ավելի շատ եւ ավելի մեծականակ ու բազմականակ հանրահավաքներ կանեն, եւ դեռ հարց է, ովքեր այդ հանրահավաքով շատ ավելի կոնկրետ, շատ ավելի գործնական, շատ ավելի արագ հարցեր կլուծեին կամ դեռ կլուծեն այդ հանրահավաքների միջոցով։ Ամեն դեպքում կապրենք, կտեսնենք։ Երկրորդը Արմեն Պրեսի լրատվական գործակալությունից Շանթ Խղղաթյանը հարցնում է. Պարոն վարչապետ, գաղտնիք չէ, որ ԵԱՏՄ երկրներում արտակնաաշխատանք